Արդեն 1 տարի է 14 բնակավայր ներառող Բաղրամյան համայնքի գրեթե բոլոր գյուղերում արդիք շինարարական աղմուկից են արթնանում։ Սուբվենցիոն ծրագրով ջրագծեր են փոխում, դպրոց կառուցում, մանկապարտեզ հիմնանորոգում, սա պետություն համայնք համագործակցությամբ իրականացվող աշխատանքի ընդամենը մի մասն է։ 30 տարի հավաքված հարցեր կա, ոչ մի բան չի արվել։ Ես 30 տարվա մեջ ես գյուղում ընդհանրապես ոչ մի բան։ Հիմա ամեն ինչ 2 տարվա մեջ տեսնում եք, ճրագիծը փոխվել է, ասֆալտը պիտի լինի, դպրոցը սարքվել է։ Արգինայի դպրոցը պետական միջոցներով զրոյից է կառուցվել, իսկ համաֆինանսավորման ծրագրով խմելու ճրագիծն են անցկացնում։ Աշխատանքն ավարտական փուլում է, միջև տարեվերջ ջուրը հասանելի կլինի գյուղի նույնիսկ ամենաբարձր դիրքում ապրող բնակչին։ Ես այդեղ ջուր չունեի, սառում էր իմ ջուրը, ցածր էի գցել, այս տարի նորից փորել եմ տվել, տրակտորով սաղ վարել եմ տվել, բերել եմ ստե։ Մոտ 5000 բնակիչ ունեցող Քարակերտում էլ նորակառույց թաղամասն է գազիֆիկացվել։ Ասֆալտապատվել է ավելի քան 7000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով 5 ներհամայնքային փողոց։ Բնակիչներն ասում են, որ անհարմարություն ստեղծող փոսերն այլևս չկան։ Ավտոս չի ճարտվում։ Երեխեքը մակուլից տակ գնում են տասի։ Ցեխակոլոլ չեն գալիս դու։ Էլի փոխվի։ Սրանից լավ։ Հաճույքը հենց սրաններ չի, որ մարդիկ մակուլ քայլեն։ Միջավայրը լավ եղա, ուրեմն մարդիկ էլ լավ կյանան։ Փոխվել է ապրելակերպը, մարդկանց տեղաշարժը, ավելի հարմարատեղաշարժը, հիմնականում մեքենաներով, երթևեկությունով, թեկուզ ոտքով։ Սուբվենցիոն ծրագրով այս տարի նաև իրականացվել է 50 կիլովատ հզորության պարևային կայանի տեղադրումը մեր մշակույթի տանտանիքին։ Հուշակերտում էլ 30 տարի չգործով մանկապարտեզն հիմնանորոգվում։ Ամիսներ առաջ սկսած շինարարությունը կավարտեն Գարնանը։ 50 երեխայի համար նախատեսված կառույցի հիմնանորոգման համար 120 միլիոն դրամ կծախսվի։ Վարչական ղեկավարի խոսքով շինարարական Երուսեռը նաև բնակիչներին է ոգևորել։ Նախորդ տարիներին, ասենք, հողի հարկ, մնացած հարկատեսակների միջավայրի դժվարությամբ էին ուզում, բայց որ տեսան մեծ շինարարություն է կատարվում մանկապարտեզում, այնտեղ ասֆալտապատման աշխատանքներ, բուժ ամբուլատորիայի վերանորոգման աշխատանքներ, բոլորը 100% իրենց հարկային պարտավորությունները կատարում են։ Շենքը պետք է ուժեղացվի, սեսմականացում բարձրացում պետք է իրականացվեր, որը իրականացվել է, աշխատանքները գտնում են ավարտական փուլում, երկրորդ փուլով պետք է կատարի վերանորոգման աշխատանքներ։ Բաղրամյան համայնքում 2022 թվականի սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը 780 միլիոն դրամ է։ Աշխատանքի հիմնական մասն ավարտված է։ Իրականացրել ենք ասֆալտապատման աշխատանքներ Քարակերտ, Հուշակերտ, Շենիկ համայնքներում, ունենք ռոռոկման ջրագծերի կառուցում, ունենք մանկապարտեզների հիմնանորոգում, ունենք գազաֆիկացված չգազաֆիկացված փողոցներ, որոնք այս տարի արդեն իսկ գազաֆիկացվել են, բազմաբնակարան շենքերի տանիքներ ենք այս տարի փոխել սուբվենցիոն ծրագրերով, Բաղրամյան տարածաշրջանը զարգանում է օր-օրի։ 35 ծրագիր էլ հաջորդ տարվա համար են նախատեսված, 1 միլիարդ 200 միլիոն դրամ ընդհանուր արժեքով սուբվենցիոն փաթեթով տասնյակ խնդիրներ են պատրաստվում լուծել։ Հայկ Պետրոսյան, Լուրեր։